Եվ ես եւ Հայկը Մանուջանյան ձայն ուզեցի, ես ձայն չտվեց։ Այսինքն նույնիսկ դա էր շատ վիրավորական, որ մեր երկրում ադրբեջանցին վարում է նիստը եւ մեզ ձայն չի տալիս, որպեսզի կարողանան փոխանցել։ Բոլոր հարցերը ուղղված են իշխանությանը։ Բոլոր շատ շնորհակալ էին եւ հայտնեցին շնորհակալություն ջերմորդացան հայկական իշխանությունների, բայց քիչ առաջ հայտնի դարձավ, որ Յասամար ռեստորան այսպես չեղարկել է իր մոտ ճաշկերույթը, որ նախատեսված եղել ադրբեջանցի պատվիրակների համար։ Ինչ կասենք այս մասին։ Ես որքանով տեղյակ եմ, երեկվա ընթրիքին նրանք չեն մասնակցել, մենք էլ չենք մասնակցում։ Այսօրվա մասին տեղեկություն չունեմ, որովհետև մենք չենք մասնակցում այդ ընթրիքին, բայց չենք հետևում, թե այն որտեղ է լինելու, չենք տեսել, թե որ ժամին է լինելու, ովքեր են դրա մասնակցելու։ Որից եմ ուզում դիմել մեր ժողովրդին, պահանջները լեգիտիմ են, պահանջները հասկանալի են, բայց դրանք մեզ չեն։ Դրանք ուղղված են իշխանությանը։ Հիշել են, ասել են, բարձրաձայնել են, մեզանից հասնող առավելագույնը, որը հնարավոր է կոռեկտության, պետականության սահմանին, որպես ընդդիմություն ուղղակի հնարավորություն չունեն։ Պարոն Ղազինյան, հայկական կողմից ոչ ոք չի խոսել, ոչ ոք ես հարցը չի խոսեցին, երբ որ ինքը արտահայտություն արեց, դրանից հետո մենք փորձեցինք իր արտահայտությանը պատասխանել, ձայն ուզեցինք, ընդ որում բավական բարձր, ասեցին, որ ժամանակը սպառված է, դա ադրբեջանցի։ Ասել եք մեկ հասակ։ Իշխանությունը փոխվում չի։ Բոլոր հարցերը կլուծվեն, երբ որ այս պետական դավաճանության մեջ մեղադրվող իշխանությունները հեռանան, ձևավորվի ազգային պետական շահի վրա հիմնված ազգային կառավարություն եւ իշխանություն, որը ամենօրյա ռեժիմում հետամուտ կլինի ձեր կողմից բարձրացված բոլոր հարցերի հետևողական լուծումներին։ Մինչև դա չլինի, դա հնարավոր չի։ Հիմա եթե պարոն ադրբեջանցիներին հասկացանք, ներքին թուրքերի հարցը երբ Պարոն Ղազինյան, երեք հրատապության կարգով Ուկրաինայի ու Ռուսաստանի հարցը մտավ օրակարգ Եվրանեստի, արդյոք հնարավոր չէր նույն հրատապությամբ գերիների հարց օրակարգ մտցնել կամ հրատապությամբ օրակարգ է մտել նաև Հարավային Կովկասում աշխարհակաղակական իրավիճակը, որը չի եղել նախորդ ընդգրկված օրակարգում, որի շրջանակներում ընդդիմության բոլոր 4 պատգամավորները ունեցել են բավական սուր գնահատականներով դիքը ելույթներ։ Հետևաբար մենք կարողացել ենք մեզ տրված հնարավորության սահմաններում արտահայտել այս հրապարակում հավաքված եւ ոչ միայն այստեղ 100 հազարավոր, միգուցե միլիոնավոր հայերի զգացմունքները եւ դիրքորոշումները։ Մենք այդ հնարավորությունը ունեցել ենք եւ դա արել ենք։ Եվ ինչ տրամադրություններ կա, հա, երեկվա հետ կապված Լուգանսկի եւ Դոնեցկի հանրապետությունների ճանաչման հետ կապված Եվրանեստում նկատել են։ Իրենք բնական, իրենք գիտեք, եվրոպական, հատկապես եվրախորհրդանի պատգամավորները, իրենք բավական այսպես շատ ցաներ են տարել այդ հանգամանքը, եւ ելույթների մեջ իրենց մեկ օղակի չմասնակցեցինք այդ նիստին, որովհետեւ ասելիքը ստեղծան չկա, դա իրենց ձևաչափն է, իրենք են այնտեղ խոսում։ Գիտեք, իրենց ելույթները ունեցան, ավարտեցին, շատ խաչ տվեց այդ սեսիան, շատ խաչ տվեց։ Եվ մենք լսեցինք ընդդիմադիր պատգամավորների կոշտ հայտարարությունները, հետարքե իշխանական պատգամավորներն ինչպես են իրենց դրսևորում Եվրանեստի ներսում։ Ի պատիվ Արման Եղոյանի բավական սուր ելույթ ունեցավ եւ նույն ադրբեջանցիներին բավական այսպես բաստարկված պատասխանեց եւ արձագանքեց նրանց կողմից միջազգացմունքերին։ Ես իրականում զարմացա, որովհետեւ այս իշխանությանը բնորոշ չի ադրբեջանցիներին պատասխանելը։ Արման Եղոյանը բավական հետաքրքիր ձևով պատասխանեց։ Խաղաղության դաշնորջանի օրակարգին անդրադարձ եղավ։ Դրա մասին հիմնականում խոսում էին նրանք ադրբեջանցիները։ Իսկ հայկական։ Որ եկեք գնանք առաջ, մտածենք ապագայի մասին, խոսենք խաղաղության մասին, դե ինչ եղել եղել հավաքվել է, ու դրա մասին էին հիմնականում իրենք ուզում շատը կենտրոնանալ։
Ես ստեղ սպասում եմ։